Paşa nama Thank you.
Slušajte Perilanera, Ողջույն իմ դուխովաբարան։ Ողջույն թասիբովաբարանցիներին։ Ոնց որ աշտարակում տոնը սկսել ենք, տոնը ապարանուն շարունակում ենք։ Կարծում եմ մեծարգո պարոն Նիկոլ Փաշինյանի այցը մեզ համար տոն է։ Համաձայն եք։ Սիրելի ժողովուրդ, ամբողջ Հայաստանը գիտի, թե ով է ապարանցին, ինչ պատմություն ունի, ինչ ճանապարհ է անցել, ու ամբողջ Հայաստանը գիտի, թե ապարանցին ինչ մասնակցություն է ունեցել Հայաստանում հայ ժողովրդի իրագործած թավշյա ոչ բռնի հեղափոխության ընթացքում։ Շատ լավ գիտենք ձեր ավանդը, մեր բացառիկ հեղափոխության մեջ, և ես ուզում եմ, որ դուք վստահ լինեք, որքան բացառիկ է մեր հեղափոխությունը, այնքան բացառիկ է դառնալու մեր պետությունը ամբողջ աշխարհում, այդքան բացառիկ է լինելու։ Դրա իրականացման համար մեկ պայման է անհրաժեշտ, որ դուք ինքներդ հավատաք դրան, դուք ինքներդ հավատաք, որ դա իրականություն է դառնալու, որովհետև դրա իրագործողներն եք դուք, չիրագործողներ, բայց ես վստահ եմ, մենք դա իրագործելու ենք միասին։ Ձեր համբերությունը չչարաշահելով,
Սիրով ուզում եմ խոսքը փոխանցել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ, ողջունում եմ բոլորին։ Ես հիշում եմ այն օրը, ճիշտ ասած ամսա թվով չեմ կարող հիշել, բայց այդ մութ էր եւ անցնում էի, վերադառնում ենք Երևան, եւ այստեղ դուք էլի նույն ձևով ճանապարհները փակել էիք։ Ես հիշում եմ այդ երեկոյան մեջ մենք ինչ խոսեցինք իրար հետ, մենք իրար հետ պայմանավորվեցինք, որ հաղթելու ենք, եւ մենք իրար հետ հաղթեցինք։ Ես գիտեք ինչ, կապ չունի քանի ամիս է անցել մայիսից, ապրիլից մայիսից, ամեն անգամ կարծում եմ մենք իրար, ավելի ճիշտ ձեզ առիթ կաշնորավորելու, որովհետև շատերին թվում է, թե հաղթանակը այն էր, որ երկրում կառավարություն փոխվեց կամ վարչապետ փոխվեց, հաղթանակը դա չէր։ Հաղթանակը այն էր, որ դուք որոշեցիք, որ այդ փոփոխությունը պետք է տեղի ունենա։ Դուք որոշեցիք, թե ով պետք է լինի վարչապետ։ Հեղափոխության առանցքային իմաստը դա էր, որ դուք որոշեցիք, եւ սրանից հետո միայն դուք եք որոշելու։ Կառավարությունները փոխվելու են, վարչապետերը փոխվելու են, ազգային ժողովները փոխվելու են, չի փոխվելու մի բան, սրանից հետո դուք եք լինելու որոշողը, թե ով լինի վարչապետ, ով լինի ազգային ժողովի պատգամավոր։ Սա է հեղափոխությունը, սա է ձեր հաղթանակը, եւ ձեր հաղթանակը անշրջելի է։ Որովհետեւ շատ են խոսում, ասում են հեղափոխությունից հետո հիասթափություն կգա, դժվարություն կգա, այդ ամեն ինչը դուք կարող եք հիասթափվել վարչապետերից, դուք կարող եք հիասթափվել պատգամավորներից, դուք կարող եք հիասթափվել նախարարներից, բայց դուք ձեզնից չեք կարող հիասթափվել։ Սա է ամենակարևորը, որովհետև դուք իրավունք չունեք ձեզնից հիասթափվել, որովհետև ձեզնից հիասթափվելը կնշանակի կորցնել երկրի տիրոջ իրավունքը։ Ես չեմ կարող հավատալ, որ դուք ձեր ձեռքերից բաց կթողներ երկրի տիրոջ իրավունքը։ Դուք որոշող եք այդ տնտեսությունը, տնտեսական հարցերը, մնացած բոլոր հարցերը, դրանք տեխնիկական հարցեր են, դրանք կլուծվեն, ոչ մի կասկած չկա, ոչ մի կասկած չկա, բայց ամենակարևոր բանը, որ մենք պետք է շատ պինդ պահենք մեր ձեռքերում, հետևյալն է, որ դուք որոշողի ձեր իրավունքը չպետք է կորցնեք։ Եվ դուք ասելով, ես նկատի ունեմ, բնական է, մեծ Հայաստանի Հանրապետության հազարավոր քաղաքացիներ հիմա հետևում են, եւ մենք առաջկայում մոտենում ենք ընտրություններին, եւ ես ձեզ մի բան եմ ուզում ասել, սիրելի ժողովուրդ, ներկաներ եւ բոլոր Հայաստանի բոլոր քաղաքացիներին, բոլոր ընտրողներին, ոչ մեկին թույլ չտաք, որ ձեզ ասեն, թե դուք ում ընտրեք, ոչ մեկի, որովհետեւ դուք ոչ մեկի իրավունք չտաք գլնի գործատու ղեկավարով ուզում ալինի, որտեպ դուք ինքներդ պիտի որոշեք, թե ում ընտրեք։ Դուք հետևեք քաղաքական պրոցեսներին, քարոզարշավին, ասելիքին, ձեզ, մեր երկրին, եւ դուք ինքներդ պետքա որոշում կայացնեք։ Մեր երկրի բոլոր դժվախտությունները սկսել են նրանից։ Որ մեր ժողովրդին ազատ ընտրության հնարավորություն չի տրվել։ Եվ մենք ասում ենք, ոչ միայն ընտրակաշարք բաժանողի ձեռը, բառից բուն փոխարե բերական, ոչ թե բուն իմաստով, կկտրենք, որևէ մեկը չփորձի Հայաստանի քաղաքացուն նվաստացնել 5000 կամ 10000 կամ 20000 դրամ, թե թեկուզ 100000, թե թեկուզ 1000 դոլար առաջարկելով, որովհետև Հայաստանի քաղաքացու ձայնը գինչ ունի, դա բացարձակ արժեք է։
Եվ ցույց չտաք, որ որևէ մեկը ձեզ ասի, թե դու ում ընտրեք, որովհետև դուք ինքներդ որոշեք, որովհետև ում ընտրեք, նա կընտրվի։ Այլևս չի լինելու Հայաստանում այնպես, որ դուք մեկին ընտրվի ուրիշը։ Չի լինելու այդպես։ Եվ դրա երաշխավորը ոչ միայն ես եմ, ոչ միայն մենք ենք, այլև դուք եք առաջին հերթին, որովհետև առաջին հերթին դուք եք երկրի հետագա ճակատագրի կրողները։ Այսօր ասում են, թե մենք հեղափոխություն ենք արել, կամ մեր քաղաքական թիմը, կամ ես, մենք չենք արել հեղափոխությունը, հեղափոխությունը արել եք դուք։ Եվ որ այստեղ ես հրապարակում կանգնած, միջև գիշերվա, չգիտեմ, մութը, ժամը քանիսն էր, կանգնած սպասում էիք, դուք ոչ թե ինձ էիք սպասում, դուք կանգնած էիք ձեր իրավունքների դիրքերում, դուք կանգնած էիք ասելու, որ դուք իշխանություն եք Հայաստանի Հանրապետությունում, դուք բարձրագույն իշխանություն եք Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այդ իրավունքը որևէ մեկին չզիջեք, ոչ մեկի թույլ չտաք։ Տեսեք, ես Հայաստանում շատ երկար գործունեություն եմ ծավալել, ես մասպետարանում էլ ասցի, ես կյանքում ոչ մեկին նույնիսկ չեմ խնդրել, հնարավոր է մեկ երկու դեպք եղած լինի ինչ-որ շատ վաղուց, բայց ես ոչ մեկի, ասենք իմ ընտանիքի անդամների հետ հնարավոր է այդ թեմայով խոսացած լինեմ, իմ ընտանիքի անդամների հետ, այն էլ մեկ կամ երկու անգամ, ես կյանքում իմ ընտանիքում թույլ չեմ տվել, այդ որ ասում եմ, մի անգամ տենց ավագան ընտրություններ ա եղել, միտեղ այդ կապակցությամբ եմ խոսել, ու հետո շատ փոշմանել եմ, անկեղծա, ոչ թե որ ասել, ուղղակի խոսալիս վատ եմ զգացել, ես նույնիսկ իմ ընտանիքում կյանքում ինձ թույլ չեմ տվել մեկին հարցնեմ, ում ես ընտրելու, չէ՞ պարզա, որ ինձ էին ընտրելու, հարցը չի, չէ, բայց դրանից առնույն չէ, բայց ես հոմիշ թեկնածու չեմ եղել, լավ 2006 թվից եմ քաղաքականությամբ զբաղվել, դրանից առաջ երբեք ինձ թույլ չեմ տվել որևէ մեկին նույնիսկ հարցնելու իմ ընտանիքի անդամի, թե ում եք ընտրելու, կամ ասեմ ես ինչին ընտրեք, որովհետև այդ անձնագիրը, որ քաղաքացուն տրված է, այդ ինքնիշխան է, այդ մարդը ինքնիշխան է, եւ որևէ մեկը, չեմ ասում ընտանիքում չքննարկեք, հանկարծ չչափազանցնեք, ես իմաստն եմ ասում, հա կարող ընտանիքի մարդ լինի, ասի դուք իրան եք ընտրում, ես էլ մյուսին եմ ընտրում, հարցը դա չի, բայց Հայաստանի քաղաքացին ինքնիշխան է, ինչ անշան, ինքը ինքնիշխանության կրողն է, եւ դուք եք ձևավորելու, ես ասել եմ ինչու եմ ես վարչապետ Հայաստանի Հանրապետության, որովհետև դուք այդպես որոշել եք, որ պահին դուք կորոշեք, որ ես չպտի լինեմ Հայաստանի վարչապետ, ես չեմ լինի Հայաստանի վարչապետ, ես ասում եմ, բացառված է, մենք երբեք իշխանությունը պահել հասկացություն չկա, որովհետև իշխանությունը մերը չի, որ մենք պահենք կամ չպահենք, իշխանությունը ձերն է, եւ դուք պետք է պահեք իշխանությունը, ձեր իշխանությունը, եւ դա լինելու է հեղափոխության հաջորդ կարևոր փուլը։ Տեսեք, շատ մեծ մտավախություններ կար հեղափոխությունից հետո, ասում են, դե հրապարակով իշխանությունը փոխեցինք, բայց հեսա տեսնենք ընտրություններում ինչ կլինի, եւ Երևանի ավագանու ընտրություններ տեղի ունեցան, թիմ ընտրություններ տեղի ունեցավ, եւ մենք ապացուցեցինք, որ այո, կարող ենք երաշխավորել քաղաքացու իրավունք, անկախ նրանից մեր քաղաքական ուժը հաղթում է թե պարտվում է։ Այո, շատ տեղերում մենք հաղթեցինք, բայց որոշ տեղերում էլ պարտվեցինք, բայց դուք տեսաք, մի քվեաթերթիկի չենք կպել, որովհետեւ մենք համարում ենք ամեն քաղաքացու ձայնը սրբազան է, որովհետև ամեն քաղաքացին իր մի ձայնով որոշում է կայացնում երկրի հետագայի նկատմամբ։ Հաջորդը, մենք ասում ենք, որ այո, Հայաստանը այլևս չպետք է լինի աղքատության երկիր, բայց ինչպես պետք է մենք լուծենք աղքատության խնդիրը, տնտեսական զարգացման խնդիրը, ինչպես լուծեցինք կոռումպացված իշխանության խնդիրը, երբ լուծեցինք կոռումպացված իշխանության խնդիրը, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, քաղաքացիների 90%-ը որոշեց, որ ինքը անելիք ունի, քայլ ունի անելու այդ հարցը լուծելու համար,
Եվ բնականաբար մենք հարթակ ստեղծեցինք, հնարավորություն ստեղծեցինք, որ Հայաստանի քաղաքացին հաղթի կոռումպացված իշխանությանը։ Հիմա էլ մեր կառավարության դերը կայանում է նրանում, որ մենք հնարավորություն ստեղծենք, որպեսզի մարդիկ աշխատեն եւ արդար քրտինքով վաստակեն իրենց հացը, կառուցեն իրենց բարեկեցությունը։ Մեր կառավարության դերը կատարում է հենց դա է լինելու։ Եվ մենք ինչպես արել ենք քաղաքական հեղափոխություն, այդպես էլ պիտի անենք տնտեսական հեղափոխություն, յուրաքանչյուր քաղաքացու հնարավորություն տալով, որ ինքը աշխատի, արդյունք ստեղծի, ընտանիքի բարեկեցությունը վաստակի։ Հայաստանի քաղաքացին այլևս չպետք է լինի պարզատ ձեռքով, չպետք է լինի ծուրվզով։ Մենք ասում ենք, մեր կառավարության դերը այն է, որ մենք հող դառնանք ձեր ոտքերի տակ, որ դուք ամուր կանգնեք մեր վրա եւ ուղեք ձեր մեջքը։ Եվ այն արժանապատվությունը, որ ունեք, այո, աբարանցու, հայաստանցու հայի արժանապատվությունը, պիտի այլևս որևէ մեկը կասկածի տակ դնելու հնարավորություն չունենա։ Ես ասում եմ, եւս առաջիկա ամսվա ընթացքում ես ամեն օր այս բարերը կրկնելու եմ, որովհետև սա մեր ապագայի ամենակարևոր արձանագրումն է։ Այո, մեզ երկար ժամանակ անընդհատ համոզում են ամեն տեղ եւ ամենուր, մեզ ուզում են համոզել, որ մենք փոքր, խեղճ, յոլա գնացող անօգնական ազգ ենք։ Մենք ասում ենք ոչ, մենք կարող ենք փոքրաթիվ ազգ ենք, բայց մենք փոքր չենք, մենք մեծ հզոր հաղթանակած ուժեղ ժողովուրդ ենք։ Եվ մեր առաջիկա անելիքը հետևյալն է։ Մենք արդեն ապացուցել ենք դա աշխարհին։ Մենք ապացուցել ենք դա աշխարհին, որովհետև այսօր մարդիկ Հայաստան ասելով հասկանում են մի երկիր, որտեղ տեղի ունեցավ մի բան, որ գրվելու է մարդկության պատմության մեջ որպես աննախադեպ երևույթ, որտեղ կոռումպացված իշխանությունը հեռացվեց առանց մի կրակոցի, առանց մի զոհի, նույնիսկ շատերը Հայաստանում հնարավոր չէին համարում դա, ասում են չի կարող լինել դա, բայց երբ դա տեղի ունեցավ, երբ դուք ձեր մտքում մտածեցիք, որ դա կարող է լինել, երբ դուք հավատացիք դրան, մարսպետը շատ ճիշտ լսեց, ամեն ինչ ինչ որ տեղի ունենա իրականում, նախ պետք է տեղի ունենա մեր մտքում։ Տեսեք, մենք հիմա ինչպես է, որ իրար հետ հիմա դեմ դիմաց կանգնել ենք, ես մտածել եմ, որ այսօրը պիտի գամ ապարան, հետո հայտարարություն ենք տվել, որ ես ինչ ժամին հանդիպ, դուք մտածել եք, որ գաք էստեղ, դե մենք հանդիպել ենք, այսինքն ես մեր հանդիպումը նախ մտովի մեր մտքում է տեղի ունեցել, մենք մեր մեջ որոշել ենք, որ մենք այսօր պիտի իրար հետ հանդիպենք, միչև հանդիպումը, հանդիպումից ժամեր առաջ, երբեմն օրեր առաջ, մենք որոշում ենք, որ պետք է հանդիպենք, եւ մենք հանդիպել ենք։ Հիմա նույնք էլ մենք պետք է որոշենք, որ մենք փոքր երկիր չենք, մենք փոքր ժողովուրդ չենք, մենք գուցե փոքրաթիվ ենք, բայց մենք մեծ ժողովուրդ ենք, մեզ մեծ ապագա է սպասվում, մենք հզոր ժողովուրդ ենք, մենք հզոր երկիր ենք լինելու։ Իսկ ինչպես դա տեղի կունենա, երբ որ ձեզնից յուրաքանչյուրը իր մեջ փնտրի եւ գտնի իր հզորությունը, որովհետեւ ձեզնից յուրաքանչյուրը հզոր է, դուք արդեն դա ապացուցել եք։ Ամեն մեկ առաջիկա ժամանակաշրջանը ձեր հաղթանակի ավելի մեծ հաղթանակի ժամանակաշրջան է, երբ որ ամեն մեկը ինքը իր մեջ իր հզորությունը կգտնի։ Մեր քաղաքական առաքելությունը ձեզ քաջալերելն է, որ դուք ձեզ ձեր հզորությունը վերգտնեք, որովհետև դուք Տիգրան Մեծի հետնորդներն եք, դուք Մեսրոպ Մաշտոցի հետնորդներն եք, դուք Նարեկացու հետնորդներն եք, դուք Վարդան Զորավարի հետնորդներն եք, դուք Մարշալ Բաղրամյանի հետնորդներն եք։ Մենք հերոսների ժողովուրդ ենք, մենք հաղթանակների ժողովուրդ ենք, եւ այն ժամանակ,
Եվ թվում է, թե հուսահատությունը հաղթել է վերջնականորեն։ Քաղաքացին հաղթեց վերջնականորեն։ Եվ սա մեր ժողովրդի պատմության մեջ առաջին անգամ չէ։ Երբ որ Բաշապարանի ճակատամարտը տեղի ունեցավ, Սարդարապատի ճակատամարտը տեղի ունեցավ, ոչ մի բանական մարդ չէր կարող ասել, թե ճակատամարտերում մեր ժողովուրդը հաղթելու հնարավորություն ունի, որովհետև գումարում հանումով բոլոր չափանիշներով պիտի մենք պարտվեինք, այնպես ինչպես պիտի մենք պարտվեինք ապրիլ-մայիսին, աշխարի բոլոր վերլուծական կենտրոններն ասում էին, որ չի հնարավոր, չենտեղ չի կարող ժողովուրդը հաղթել։ Այդպես է, բոլորը մտածում են, որ մենք Բաշապարանում չենք կարող հաղթել, բայց մենք հաղթեցինք, որովհետև հնարավորը անելը մեզ այլևս հետաքրքիր չէ, մենք ուզում ենք անել անհնարինը, որովհետև անհնարինն է սրանից հետո մեզ համար հնարավոր դառնալու, սա է մեր պատմական և քաղաքական առաքելությունը։ Եվ մենք այո մի ժողովուրդ ենք, որ սրանից հետո մեզ չի հետաքրքրելու հեշտ բաներ, հեշտ նպատակներ դնել և այդ նպատակներին հեշտությամբ հասնել։ Մենք մեր առաջ դնելու ենք մեծ նպատակներ, դժվար նպատակներ և հասնելու ենք այդ նպատակներին, որովհետև մենք հզոր, հաղթանակած, ազատ և երջանիկ ժողովուրդ ենք, մենք խեղճ ժողովուրդ չենք, մենք փոքր ժողովուրդ չենք, մենք արել ենք ամենադժվարը, մենք հաղթել ենք մեր խեղճությանը, մենք հաղթել ենք մեր հուսահատությանը, մենք հաղթել ենք մեր դժբախտությանը, ուրեմն մենք այլևս անպարտ ենք, որևէ մեկը մեզ չի կարող հաղթել, ներսում թե դրսում։ Եվ այս դուխով ժողովուրդը, եվ այս հզոր ժողովուրդը դեռ այնքան բաներ ունի ասելու մարդկությանը, աշխարհին, պատմությանը, և մենք իրար հետ գրելու ենք այդ պատմությունը, մենք իրար հետ գրելու ենք այդ պատմությունը, և դա լինելու է հզոր ժողովրդի հաղթանակի պատմություն։ Եվ ձեր հզորության համար է, որ ամեն անգամ չեմ հոգնում ասել, որ սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Եվ ուրեմն, կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք և մեր երեխաները, որ ապրում ենք և ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում, շնորհակալ եմ շատ։ Մոռացա ասեմ, դուխով ժողովուրդ ջան, դուխով։ Ապարանի առագած գյուղը, հսորը կիկաս, եպա կիկաս, կաս մերքը, ավտանը։ Հույս ունեմ ու հույսես չի մերը։ Արգինի Նիկոն ջան, Հայասիս ջան, աստված կես, հանքյան ստված։
հետ կանգնեք մի հատ որ սպասում եք։ Հա, եթե ես ինձ խոր հիվանդ։ Հա, ոչ։ Աստված ձեզ պահապան, Աստված ձեզ պահապան, անփորձանք մնաք, մեր երկինը ուժեղացնեք, այ Աստված ողեք, օրհնենք իրան, ամենա լավ բանի, Asa tu hetgenan.